Արցախ եւ Հայաստան, ամեն մի հարց ունի մեկ պատասխան։ Խոսենք այսօր միայն մեր մասին եւ ինչ է տեղի ունեցել մեզ հետ այս 30 տարիներում եւ ընդհանրապես որ կողմի վրա կարելի է թեքվել, որ կողմին առամարել կամ ինչպես վարվել։ Հայերը ունեն միայն մեկ զենք, մեզ մնացել է միայն մեկ զենք, ճշմարտությունն է դա, ուրիշ ոչ մի զենք մենք չունենք, մեր զենքը մնում են բահերը, գրիչները և ճշմարտությունը, քանի որ մեզ այսօր հասցրել են այս իրավիճակին։ Անգլոսաքսական սիստեմ, անգլոսաքսերը սրան չեն նշանակի, անգլոսաքսերը սրան պատրաստել այս լրտեսին ուղարկել են, այս լրտեսն էլ իր համար պատրաստել այս լրտեսներին Հայաստանում։ Քանի որ անգլոսաքսերը իրենք ամբողջ աշխարհը հսկելով, նրանց համար պետք է լինի նաև վեճեր, կռիվներ, թե տարածությունների և այլն, թե տնտեսական և այլն, թե անկումներ և այլն, ապա նրանք նշանակում են մի քանի հոգու, որոնք բաժանում են այդ ամենը նաև մի քանի հոգու մեջ, օրինակի համար Բելարուսի, Ղազախստան, միջին ասիական այդ երկրները նաև այս երեք տականքները և այդպիսով կառավարում առելի տարածություն։ Ինչպես նաև Ամերիկայի Միացյալ Նահանգներն է դա կատարում կամ Անգլիան է դա կատարում, օրինակ Եվրոմիության հարցերով, Եվրոմիությանը իրենք են հսկում, միևնույն ժամանակ Եվրոմիության հսկող այդ հրահանգները տրվում են Մակրոնին և Գերմանիային։ Իսկ Մակրոնը ոչ միայն հանդիսանում է Ֆրանսիայի պրեզիդենտը, այլև նա անդորայում է ստորագրում նաև փաստաթուղթ, որ այդ փոքրիկ քաղաքվելությունը նույնպես ինքը նրա ղեկավարն է հանդիսանում, բայց իրականում դա այդպես չէ։ Հենց այնտեղից է նա ստանում իր բոլոր հրահանգները, ինչ պետք է կատարի։ Եվ աշխարհում դուք մեկ փորձի գտնել համաշխարհային հերոս կամ համաշխարհային քաղաքական գործիչ և այլն, դրանք բոլորը ստերի վրա հիմնված են, դրանք բոլորը այդ ընտանիքը կառավարում է և պետք է կդարձնի Էշին ամենալավ երկիչ, պետք է Պուտինին կդարձնի ամենալավ պետական գործիչ և այլն, դա նրանց խաղի ձևն է և այդտեղ մարդկանց զբաղեցնելու նաև միջոցը։ Եթե այս խաղը չլիներ և այս տականքները Լևոնի հետ միասին չլինեին Հայաստանի ղեկին, ապա Հայաստանի իրավիճակը այլ կլիներ և այս հայերի միակ զենքը ճշմարտությունը, միակը դա չեր լինի։ Հայաստանի Հանրապետության աղբանոցը Կրեմլյան։ Այս տականքները բոլորը դեռ լավ գիտեք, որ արդեն Կրեմլյան լրտեսներ են և միևնույն ժամանակ կատարել են Ռուսաստանի կամքը Հայաստանը վերասել։ Եթե մենք իրականությանը բաց աչքերով նայենք, ապա Հայաստանը լինելով Ռուսաստանի գործընկեր նաև ԵԱՏՄ-ի անդամ, Ռուսաստանը պետք է փորձեր, որպեսզի Հայաստանին ուժեղացներ, օրինակ իր արդյունաբերության մի մասի գործարաններ, ինչ-որ ֆաբրիկաներ տեղադրեր, Հայաստանի 2 միլիոնի փոխարեն լիներ 5 միլիոն մարդ, տար արտադրանք զարգանար, ուժեղ լիներ, որպեսզի իր գործընկերը ուժեղ լինի։ Այսինքն Հայաստանը չի եղել Ռուսաստանի գործընկեր և այն թեզը, որ Ռուսաստանը փորձում է Հայաստանին նվիրել ամբողջությամբ Թուրքիային, դա ճշմարտություն է, քանի որ ինչպես մենք գիտենք, մեր Հայաստանի հայերի իրական տարածությունները, որը ես միշտ նշել եմ որքան է, ապա մեր տարածաշրջան են բերել միևնույն ժամանակ նախ 10-րդ դարում թուրքերին, հարավային կողմից և արևմտյան կողմից, հետագայում 7.5 դար առաջ բերել են նաև թաթար մոնղոլներին,
Սելջուկ թուրքերն են, թաթար մոգոլներին, որոնք հյուսիսային մասն են, դրանք ռուսներն են։ Եվ այդպիսով հայերիս պետականությունը ոչնչացնելով դարձել են մի բոր գերեզմանատեղ միայն։ Այսօր Հայաստանի Հանրապետությունը այդպիսի իրավիճակում է։ Եվ այս ոչխարները, հատկապես Լևոնը, եթե չլիներ, լիներ նորմալ մարդ Հայաստանի ղեկավարը և գիտության վրա աշխատվեր, այնպես որպիսի ստեղծվեր այնպիսի զենք, որով մենք աշխարհի հետ համազոր կարող էինք խոսել, դա կլիներ հայերի փրկությունը և հայերի միակ զենքը ճշմարտությունը չէր մնա։ Սա միակ հնարավորությունն էր, որը Լևոնը սպանեց։ Դրա համար, եթե ես միշտ շեշտում եմ, որ Լևոնը հայերի ամենամեծ թշնամին է և վերջում էլ այս երեք տականքները, ապա անմիջապես, քանի որ Բևեր Հայրիկյան այդ հիմա որ միավորվել են և փորձում են միասին ճակատ կազմել և հայկական հարցը բարձրացնել, նրանք այդքան ուշ չունեն, ժողովուրդը մինչև չմիանա նրանց, բայց նաև պետք է գտնվեն այլ ուժեր, որոնք սրանց սատկեցնեն, ներսի ուժեր, դրսից դա հնարավոր չէ, քանի որ մի քանի փորձի դեպքում նկատել ենք, որ ներսից խանգարում են, և ծախողներ նույնպես շատ կան, դրա համար ներսի ուժերը մեկ գիշերվա մեջ չորսին էլ պետք է գնդակահարեն և փրկեն երկիրը։ Դրանից հետո այդ միավորված կազմագերպությունները միասին կլուծեն այդ հարցը։ Այժմ Սիրիա և Ուկրաինա, անգլոսաքսերը նշանակելով այս երեքին, Պուտինին, Ասադին և Էրդողանին, բոլորն էլ նրանց նշանակասներն են, ոչ մեկը իր կամքով կամ հաղթանակով չի դարել տավյալ երկրի տեր, ինչպես նաև Ասադին գիտենք, որ նա Անգլիայում է սովորել, ոչ թե սովորել է, նրան այնտեղ արդեն դարձել են այն մարդը, որ պետք է իմանար այսօր ինչ պետք է լիներ Սիրիայում։ Եվ նա մի կողմ քաշված, քանի որ դա արդեն պայմանավորված է, Սիրիայի ժողովրդին ջարդել, ոչնչացնել, սպանել, միևնույն ժամանակ այդտեղի հայերին, միևնույն ժամանակ Պուտինն ու Էրդողանը սիրական նավթն ու գազը գողանալով և վաճառելով նաև իրենց տերերին են ուղարկել այդ ամենը։ Այսինքն, որտեղ մենք դիտարկում ենք, այնտեղ բոլորը անգլիական լրտեսներ են։ Եվ Պուտինը իր այս մի լրտեսին Յանուկովիչին հանելով ստեղծեց Մայդանը, որպիսի Պարաշենկոն հետո լինի, և Պարաշենկոյից հետո այդ խեղկատակը, որը իբր Եվրոմիության մեջը փորձում մտնել, նաև միևնույն ժամանակ փորձում է ՆԱՏՕ-ի մեջ մտնել, դրանից Պուտինը ոգևորվեց և 2%-անոց իր ռազմական, իր պետական բյուջեով համաշխարհայինի 2%-ը կազմող հարձակվեց Ուկրաինայի վրա և կրելով այդքան պատժամիջոցներ։ Այն ամենը, որը պետք է կատարեն սրանք, և չմոռանանք նույնպես, որ դեռ Պուտինի միսիան չի ավարտվել, Պուտինին ոչ էլ փոխարինելու է, Պուտինը հասցնելու է 3-րդ համաշխարհային պատերազմի պիկը, որից հետո անկման ժամանակ, միգուցե այդ ժամանակ արդեն իրենց լրտեսին անգլոսաքսերը վերացնեն։ Բայց այսօր խոսենք գլխավորի մասին, որից հետո նաև վերլուծենք այս ամենը։ ԱՄՆ-ի 7 բակտերիոլոգական լաբորատորիաները Հայաստանում։ Ինչ է ԱՄՆ-ը այդքան 7 լաբորատորիաներ տեղադրել Հայաստանում։ Եվ դրանք ինչի համար են։ Եթե խորը մտածես, ապա կհասկանաս, որ ԱՄՆ-ը շատ մեծ տարածություն ունի, աշխարհում էլ որտեղ ցանկանար կդներ, ինչի 7-ը տեղադրվել Հայաստանում, դա հենց հայերի համար է, հայերի ճագարների, առնետների նման փորձարկելու համար։ Եվ ինչի համար նաև այս ֆիլմը պատրաստեցի, 3 օր առաջ ստացա խմբերից մեկից մի մեծ հաղորդագրություն, 2 օր էս կարդում էի ընդհատումներով,
Եվ այդտեղ մանրամասը նշված էր, որ խմբերից գնացել են Հյուսիսային, Հայաստան, այսպես, այս երեք մարզերը, մայրաքաղաքը առանձին ավելի շատ մարդիկ և այստեղ, և ինչ է պարզվել, որ բացի Զանգեզուրի որոշ մասերից, մնացած մասերում բակտերիոլոգական այդ զենքերը լրիվ գործել են, և հայրը այսօր դմբրած, կարելի ասել, անպատասխանատու և ուղեղները անջատած իրավիճակում են, հատկապես այդ լաբորատորիաների արտադրանքի օգտագործման պատճառով իրենց վրա, և նրանք վերցնելով նմուշներ ուտելիքներից, խմիչքներից, ինչպես նաև իրենց վերնաշորը ամեն օր փոխելով և դնելով ցելոֆոնի մեջ, որից հետո Հայաստանից մեկնելուց հետո այդ ամենը ստուգվել է, և այդ բակտերիոլոգական զենքերը ինչ են կատարում, նրանք հիմնականում մարդուն դարձնում են այն իրավիճակում, որ փորձում է մարդն ինչ-որ բան անել, բայց կարծես հավես չունի այդ բանը կատարել, ուղեղը անթատ թմրած և այլն, այսինքն դարձրել են այն իրավիճակում, որ եթե գան կողքին կանգնած մորթենել, ինքը թարշչինայի ասին չես երեխայիս մորթում, և որի ականատեսները մենք եղանք և Արցախյան և այլ պատերազմներում, և Նիկոլի Արասներից հետո նույնիսկ Նիկոլի վերընտրվելը և այլը, սրանք այդ բոլորը դրա արդյունքներն են, եթե մենք մտածում ենք, որ Ռուսաստանը մեր դավաճանն է, ԱՄՆ-ը մեր բարեկամ, ապա հայերը ունեն միայն մեկ բարեկամ, հայերի բարեկամը միայն հայն է, և հայերիս համար միակ զենքը այսօր դժբախտաբար մնաց ճշմարտությունը, դրա համար հայերը ավելի ուշադիր եղեք Հայաստանում, ավելի կողմնորոշված եղեք և հասկացեք իրականում ինչ է կատարվում Ուկրաինա և Եվրամիություն, Պուտինը հարձակվելով Ուկրաինա վրա, Ուկրաինան դարձնելով Սահարա, և նույն ժամանակ Չեռնոբիլի ատոմակայանի ինչ-որ մասերը գողանալուց արդեն այնտեղից արտահոսք է տեղի ունենում, որը նաև Լեհաստանում նշվել է այդ մասին, որ արտահոսք է Չեռնոբիլից, միևնույն ժամանակ ինչ կատարեցին անգլոսաքսերը, ամբողջ Եվրամիությանը ստիպեցին, որպեսզի պատժամիջոցներ նշանակեն և համագործակցեն իրենց հետ Ռուսաստանին, և նրանք այդ պատժամիջոցները կատարելով կախման մեջ մնացին, հատկապես էներգետիկայի տեսակետից ԱՄՆ-ից, միևնույն ժամանակ իրենց տնտեսությունը այս ընթացքում սկսեց կորուստներ կրել, և Ռուսաստանի հետ առևտուր չանելու պատճառով, և Ուկրաինայի միևնույն ժամանակ նաև գյուղատնտեսությունը, որ հնարավոր է այս տարի կամ հաջորդ տարի Եվրոմիությունում լինի սով, քանի որ հատկապես սալետրա տեսակի պարտանյութը ոչ Ռուսաստանից, ոչ Ուկրաինայից Եվրոմիությունը այլևս չի ստանում, որի պատճառով գյուղատնտեսությունը չի կարող արդեն երկար տարիներ առանց այդ պարտանյութերի գոյատևել, և կսկսվի սով և թանկացումներ, այսինքն անգլոսաքսերը ոչ միայն Ռուսաստանին պատժեցին Ռուսաստանի այդքան զինվորականների զոհերը, նույնպես ուկրաինացիների այդքան փախստականները, այլև Եվրոմիությանը պատժեցին, որը Եվրոմիության նաև խելացի մարդիկ հասկանում են, բայց ժողովուրդները, ազգերը չեն հասկանում, ինչպես ասում են, այս ամենը մարդու համար է, ինչը նաև ես խոսում եմ, դա մարդու համար է, ոչ թե ժողովրդի համար։ Եվ Ռուսաստանը ծիծաղում է Եվրոմիության և այլ երկրների, որոնք պատժամիջոցներ են դրել Ռուսաստանի վրա, քանի որ Ռուսաստանը իր եղբոր Ուկրաինայի և Թուրքիայի միջոցով ռուսական նավթն ու գազը ուղարկում է
անգլոսաքսերին, միևնույն ժամանակ հյուսիսային պատոկով դա պատահական չէր, որ լեհերին շրջանցեցին, քանի որ լեհերը ազնիվ ազգեն, կասեին այդ մասին, գնում է Գերմանիա, որտեղից նաև Անգլիա, այսինքն եւ հյուսիսային պատոկն է աշխատում, սպասարկելով այդ երկրները, Անգլիա, Ֆրանսիա, Գերմանիա, Իսպանիա, միգուցե Իտալիա, նույնպես նույնը նաև հարավային ադրբեջանական ռուսական պատոկը. Եվ եթե ձեզ թվում է, որ հարավային այս պատոկը ադրբեջանցիք են կառուցել, ոչ, այս պատոկը հենց Պուտինն է ինքը կառուցել սիրիական պատերազմից եւ Ուկրաինայի եւ Ղրիմի Դոնբասի կռիվներից առաջ, քանի որ դա ինքը արդեն անգլոսաքսերի հետ ուներ այդ ծրագիրը դա անել։ Եվ այստեղ Ալեևի լեզուն դրա համար երկարել էր եւ Արցախը նվիրեց, եւ այսօր նաեւ Արցախի շրջաններն էր Պուտինը նվիրում նաեւ նրանց։ Ահա թե ինչն է պատճառը, եւ Եվրոմիությունը այդ մասին չգիտեն, նաեւ չգիտեն վրացիները։ Եվ այսօր հայերի եւ հայաստանցիների լավագույն քալերից մեկը այս փուչիկը պայթասնելու համար նա կլինի, որպեսի Վրաստանում միանգամից մի 8-10 տեղ, որ վերանորոգումը դժվար լինի, տրաքեցնեն այդ նավթամուղ գազամուղը Բաքու ջերյան։ Այդ դեպքում կտեսնեք, որ Պուտինը ինչպես է զայրանում վրացիների վրա, եւ այդպիսով այդ փուչիկը եւ անգլոսաքսերի եւ նրանց կբացահայտվի։ Անգլիական հարցերի լուծողը եւ մի մարդ այս տականքին դնելով, անգլիացիք ինչ արեցին, Սիրիան դարձրեցին անապատ, ամբողջ վառելիքը այնտեղից գողացվեց, մարդկանց ոչնչացվեց, մի մասը փախստականներ դարձան, Հայաստանի Հանրապետության բոլոր հանքերը ոչնչացվեց, Հայաստանը դարձրեց նույնպես անապատ, ինչպես նաև Արցախը, Ուկրաինան այսօր է դարձնում անապատ եւ անպատժելի է, Եվրոպան աղքատ եւ կախյալ միայն ԱՄՆ-ից, քանի որ նա հանդիսանում է անգլոսաքսերի լրտեսը, իսկ անգլոսաքսերը կրկնություն չլինի, դա անգլիական թագավորական ընտանիքի պապեր, տատեր, թոռներ եւ այլն բոլորն են, 143 անդամները ձեզ համար մութ ուժերը, գլոբալիստները եւ այլն, դրանք բոլորը նրանք են։ Արցախի կորուստ ունեցանք, որը նաեւ շարունակվի, եթե չկանխենք, մարդկային զոհեր տվել է միայն Պուտինը 264,200 զոհ եւ 4 միլիոն փախստական, պլյուս դրան ամեն տարի Ռուսաստանում ոչ բնական մահով 3-4 միլիոն մարդ մահանում է սովից եւ ցրտից, հատկապես Մոսկվա Ուրալից այն կողմ, դա էլ պետք է նշվի, տնտեսությունների անկում բոլոր երկրներում, Եվրոմիություն, Ուկրաինա, Հայաստան, Բելարուս, Ռուսաստան եւ այլն, ռուս միլիարդատերերի աղքատացում, որը նաև կկատարի Նիկոլ Փաշինյանը, իբր Դոդի Գագո եւ մնացածին բռնեց, այդ գումարները նույնպես կուղարկվի իրենց տերերին, Հայաստանի Հանրապետությունի 4 տրիլիոն դոլարի անհետացում, ահա թե ով է այն սրիկան, միակ մեկ մարդ դնելով մի քանի 100 երկրների հարցեր կարողացավ լուծել անգլոսաքսը։ Այսպես է կատարվել Չինգիս խան, այսպես է կատարվել Մակեդոնացի եւ բոլորի դեպքում։ Դրա համար հիշենք նաեւ, որ Պրինց Չարլզը ասաց, Պուտինը 21-րդ դարի Հիտլերն է։ Եվ այն հարցը, որ պնդում են, որ Պուտինը ոչնչից տեյակ չի, երկրում ինչ է կատարում, հենց Պուտինն է ամեն ինչի հեղինակը, Շագուի հետ գնում է ձգվորսության, ժամանակ ունի Սոչիներում անդադար քաշ գալու, ժամանակ չունի զենքը եւ
իր արդյունաբերությունը ստուգելու։ Սրանք բոլորը կեղծիքներ են միայն ընդրությունների ժամանակ ցուցադրելու համար։ Եվ այժմ, որպեսզի հատկապես այս երիտասարդները ավելի խելացի լինեն և կարողանան մտածել, հարց տամ մի հարց, եթե մենք վերցնենք երկաթի կտորը, գցենք ջրի մեջ, ապա նա կսուզվի։ Իսկ եթե նրանից պատրաստենք արկը, նրա մի մասը կսուզվի, այդ արկղի մի մասը կմնա ջրի երեսում, նրա համար, որ ամբողջ արկղի, օդի և արկղի միացյալ տեսակարար կշիրը ավելի փոքր է ջրի տեսակարար կշիրից, դրա համար նա լողանում է։ Այժմ հարցը սա է. Իսկ օդի տեսակարար կշիրը հազարավոր անգամ ավելի փոքր է արծվի կամ ինքնաթիռի մատերիայի տեսակարար կշիրից, ինչու է արծիվը ճախրում կամ ինքնաթիռը ուղղաթիռը թրջում։ Այս հարցը տիեզերքի հարցերի դժվարագույն հարցերից մեկն է, որի լուծումը չունեն։ Մենք ունենք այս հարցի պատասխանը, բայց սա տալիս եմ այս հարցը ձեզ, որպեսզի նաև մտածեք և մյուս հարցերում լինեք նաև ավելի ուշադիր, ավելի կազմակերպված և ավելի խելացի, եթե չգտնեք այս հարցի պատասխանը, նույնպես կտանք։ Այսքանը, և ապրիլի 17-ին հավաքվելիք այդ հավաքին, բոլորդ ներգայացեք, քանի որ դա ցանկացած հայի հարց է, դա միակ տարբերակն է մնացել և միակ ուժն է, որը ուժ չունի, բայց ունի ցանկություն և կարող է այդ փաստաթուղթը ձեռք բերելով նաև աշխարհին և նաև դատարանով հաստատել, որ դա մեր էթնիկ հողերն են, աշխարհը ճանաչել է այդ հողերը, թե երբ կտրվի, թե ինչ, դա չի հարցը, բայց այսօր մտածեք նաև ձեր երեխաների, ձեր մասին, ձեր թոռների, որ ձեր տան դուռը մի օր չփակեք և չհեռանաք երկրից, այլ լինեք միշտ երկրում, ինչպես արել են բազմաթիվ հայեր, այսօր մնացել եք մի 2 միլիոն հայ, բոլորդ ապրիլին դուրս եկեք և բոլորդ միասին միացեք իրար։ Ապրիլի 17-ին է կարծեմ այդ հանրահավաքը, դա կլինի Հայաստանի փրկությունը, ձեր փրկությունը, ձեր երեխաների, ձեր թոռների փրկությունը, այլ տարբերակ չկա։ Այսքանը։